Համեցեք, պարոն Ծառուկյան, մեր։ Թոռներս են։ Աստված պահի։ Այսօր մեծ երջանկություն պարգևեցիք մեր հասարակությանը, հիացած ենք ձեզանով, հպարտ ենք ձեզանով, շատ հարգում ենք, շատ սիրում ենք գյուղովի ձեզ։ Ես բոլորիդ շնորհակալ եմ, իմ ոտը թող խերով լինի, Մարիկ ջան, դու այդ մենակ տեսնես քու բալիկների, թոռնիկների հաջողությունը, միայն հանդիպենք, ծնունդ, կնունք, հարսանիք, ուրախանանք։ Գործերիդ հաջողությունը լի, Աստված քո հետ։ Բոլորիս հետ լավ լինենք։ Լիքը առողջություն, պարոն Ծառուկյան։ Շնորհակալ եմ։ Ինքան առողջություն տա, որ դու քո բալիկի գլխին ելես։ Ձեր ցավը տանեմ, շնորհակալ եմ, զգացված եմ ձեր վերաբերմունքից, են ի սրտե մարդու դեմքը, դիմագծերը, ժպիտը դա արդեն ամեն ինչ ասում է։ Ես շնորհակալ եմ, պարտավորված եմ այդ վստահություն, հավատքը երբեք չկորցնեմ։ Շնորհակալություն ձեզ, պարոն Ծառուկյան։ Դե գնացինք, ցտեսություն ձեզ։ Ցտեսություն։ Մենք բոլորս ձեզ հետ ենք, պարոն Ծառուկյան, հիացած ենք։ Շնորհակալություն։ Աշան, հաջողություն արա պապիկին։ Գնացինք, ցտեսություն ձեզ։ Առանձնահատուկ է մեր Հայաստանի Հանրապետության մեջ մեր հասարակության համար։ Ամբողջ գյուղը շատ հարգում է, շատ սիրում է պարոն Ծառուկյանին։ Ինքը գյուղացի սիրող է, ինքը համայնք սիրող է։ Մարդ պետք է իր միջից, իր ներսից ունենա այդ ունակությունը, խելացիությունը, մարդասիրությունը։ Շատ բաներում է ինքը օգնել գյուղացիներին։ Մենակ մեր գյուղը չէ։ Կոտայքի մարզում ինքը շատ մեծ դեր է ունեցել։ Գագիկ Ծառուկյանը ստեղի թոռ է։ Ստեղ մեր հետ մեծացել է ինքը։ Երկրին սիրող մարդ է, ժողովրդին հասնողը, ի ծնե ստեղծվել է ոնց որ ժողովրդի համար։ Շատ են սիրում, ոչ թե մենակ էս գյուղում են սիրում, ամբողջ ռայոնն է սիրում։ Մեր ժողովուրդը պետք է նայի իրան ու մտածի ոնց շարժվի, ազգասեր է ինքը, թասիբ ունի, ինքը թասիբով մարդ է, մեծ մարդ է ինքը, մեծատարով մարդ։